πες χαϊάς κι χαμάρα φερσούγες Ινς καν πετλίνι κεκέδεν καϊς πες Տիկնայք եւ պարոնայք Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ պարոն Սերժ Ստանձնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը երդվում եմ անվերապահորեն կատարել սահմանադրության պահանջները հարգել մարդու եւ քաղաքացու իրավունքներն ու ազատությունները ապահովել հանրապետության անկախությունը տարածքային ամբողջականությունը եւ անվտանգությունը իբարս Հայաստանի Հանրապետության Եվ ի բարօրություն Հայաստանի Հանրապետության ժողովրդին։